Շնորհակալություն, պարոն Գրիգորյան, քանի որ Գյումրու օդանավակայանի մասին խոսվեց, իրականում խթանը պետք է, որովհետև հա շատ լավ է Լառնակայի թռիչքն ունենք, բայց այդ թռիչքը շաբաթը մի անգամ է և կարիք կա ևս լրացուցիչ խթաններ օգտագործել Շիրակ օդանավակայանը ավելի զարգացնելու համար, մանավանդ որ հյուսիս-հարավն է արդեն ամբողջությամբ կառուցված է ու ճիշտ նշվեց, որ Երևանի հասնենք 9-րդ մասից ավելի ուշ ես հասնում օդանավակայան, քան Գյումրիից Զվարթնոց։ Շնորհակալություն։ Հիմա Wizz Air-ը Լառնակա է թռնում Գյումրիից, հա։ Այո, շաբաթը երկու թռիչք էր, հիմա արդեն Տոմսը ինչ արժե, պարոն մարզպետ։ Դեպքեր ունենք, որ 20-30 դոլարով Գյումրիից հնարավոր է թռնել, շատ ավելի էժան, քան երևի թե տաքսիով Գյումրիից Երևան։ Ես ի դեպ հենց երեկ էի ստուգում տոմսերի արժեքները, 17.99 դոլար էր Գյումրիից, այս մոտակա շրջանում Լառնակա չվերթ իրականացնելու համար, սակայն նշեմ, այն որ նվազեցվել է, այս ձմեռային շրջանում է նվազեցվել այդ շաբաթական չվերթերի քանակը ելնելով ուղևորահոսքից, բայց ավիաընկերությունը, որքանով մեզ հայտնի է, ամառային, այսինքն ապրիլից սկսած ավելացնելու է շաբաթական չվերթերի թիվը։ Շատ լավ, շատ լավ։